Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, հարցերը շատ են, բայց կփորձեմ կարճ ձևակերպել, մանավանդ որ ես էլ եմ պարոն Վարդանի կարծիքը կիսում, որ մենք երևի առաջիկայում հրավիրենք թե քննչական կոմիտեին, թե պետական եկամուտների կոմիտեին, ընդհանրապես բոլոր այն պետական կառույցներին, որոնք որ տնտեսվարողների հետ որոշակի առնչություն ունեն ու բարձրաձայնված հարցերը քննարկենք, որովհետև իրոք դժգոհություններ կան եւ այդ դժգոհությունները երկու մասի են բաժանվում։ Առաջին մասը վերաբերում է գործող օրենքների շրջանակներում պետական մարմինների աշխատաոճին, օրինակ ինձ էլ են շատ ահազանգեր հասել, լեքսիկոնից սկսած մինչև ինչ որ շանտաժի մեխանիզմներ, դե ասենք մենք երկու կողմին էլ պիտի լսենք դրա համար էլ, եւ երկրորդը կապված հենց բուն օրենքի կարգավորումների հետ, արդեն նշվեց, որ շեմի տրամաբանության ու մնացածի հետ այդ փոփոխությունները հիմա քննարկում ենք, չենք ուզում տենց միանգամից այդ ամեն ինչի մասին հայտարարենք, որովհետև ուզում ենք վստահ լինենք, որ ինչ անում ենք, ճիշտ ենք անում։ Բայց ամեն դեպքում երկու հարց կա, որ այս պահին կուզենամ հնչեցնել։ Առաջինը, որ քննչական կոմիտեն ու մնացած կառույցները, երբ որ իրանց գործողությունները կատարում են, շատ կարևոր է, պարոն Պողոսյան, որ օրինապահ աշխատող տնտեսվարողները այդտեղ անուղղակիորեն չտուժեն։ Ես բազմաթիվ դեպքեր գիտեմ, երբ որևէ, օրինակ, աութսորսով, երբ որ մարդիկ ինչ որ ծառայություն են գնում ինչ որ մեկից, լինի հաշվապահական ծառայություն, կառավարման ծառայություն, երբ որ այդ ընկերության սերվերները կամ համակարգիչները առգրավում են, այդ ընկերության կարող է մի քանի տասնյակ կազմակերպություններ կանգնեն փաստի առաջ ու չկարողանան իրանց գործողությունները կատարեն։ Ու դեպքեր կան նաև, որ այդ ծանրաբեռնվածությունն էլ թույլ չի տալիս պրոցեսները արագացնել ու մարդիկ կարող է շաբաթներով, ամիսներով սպասեն, որ իրանց մասով ինչ որ հասանելիություն ապահովի կամ իրանց մասով ինչ որ բաներ հետ տան։ Այս առաջի խնդիրն է։ Երկրորդ խնդիրը այդ հենց սկիզբն է, ինչի մասին պարոն Բագրատյանն էլ խոսեց։ Օրինակ, քրեական օրենսգիրքը ասում է հարկերը թաքցնելու նպատակով, ու այդ հարկերը թաքցնելու չափն էլ 10 միլիոն դրամն է։ Բայց ես հիմա ոնց հասկանում եմ, պետական եկամուտների կոմիտեն հենց 10 միլիոն դրամից ավել լրացուցիչ հարկային պարտավորություն է գտնում, միանգամից ուղարկում է քննչական կոմիտեին։ Արդեն դուք եք որոշում հարկերը թաքցնելու նպատակ ա ունեցել, թե ուղղակի անզգուշություն եղել, ինչը նաև ձեր գործն է ծանրաբեռնում, ուստեղ շատ կարևոր է նախնական նորմալ ֆիլտր ունենալը։ Ու երրորդ հարցը դա վաղեմության ժամկետն է։ Այս մասին էլ պիտի հստակեցնենք, որովհետև շատ դեպքեր կան, որ պետական եկամուտների կոմիտեն հետ է գնում, ասենք կարող է 2014 թվականից մարդու վրա ինչ որ բաներ հաշվարկի ու ստացվում է հետևյալ մի հատ իրավիճակ։ Մարդը օրինակ ստվերում է աշխատել, վերջ 2-3 տարին խելքի է եկել, որոշել է սպիտակ աշխատել։ Ու ինչ է կատարում։ Մենք հիմա իր այս սպիտակ շրջանառությունը համեմատում ենք այն նախկին սև շրջանառության հետ ու ասում ուրեմն դու առաջ ահագին հարկ ես թաքցել ու նենց անհամաչափ տուգանք կարող է մեկ-մեկ լինի, որ ստացվում է, որ այդ հարկը հետ բերելը շատ ավելի մեծ վնաս է տալու այդ բիզնեսի փակման արդյունքում, քան ոչինչ չանել է։ Այսինքն այստեղ համաչափության հարցն էլ է պետք քննարկել եւ մի կարևոր հանգամանք էլ ասեմ ու նշեմ։ Դեպքեր կան, որ մեզ մոտ տպավորություն կա, որ ոչ թե կառույցը նկատի ունեմ, այլ առանձին մարդիկ այդ կառույցում, միգուցե իրանք այդ բանը մեր տեսլականը կամ ցանկությունը լավ չեն հասկացել, որ պետք է պայքարել ստվերի դեմ, բայց պետք չի ամեն դեպքում ստվեր փակցնել մարդու վրա։ Օրինակ, եթե գնում են ՀԴՄ-ի ստուգման, 15 օր մարդուն ստուգում են, տեսնում են այդ մարդը նորմալ ՀԴՄ է տալիս, հետո մի հատ 10 օրով էլ ստուգումը երկարացնում են, այս նշանակում է, որ ամեն գնով ուզում են այդ մարդու վրա ինչ-որ խախտում գտնել, մինչև պատահաբար ինչ-որ մեկը մի հատ կրակայրից վաճառելուց ՀԴՄ չկա, գնան տուգանեն։ Այսինքն իմ կարծիքով 2-3 օրը բավական է, որ հասկանանք այդ մարդը միտում ունի չարամիտ հարկերից խուսափող է, թե չէ, թե չէ ստացվում է, որ մենք այստեղ բանից ենք, ամեն գնով ուզում ենք ինչ-որ մեկի վրա մի հատ բան կարենք ու բաներն էլ, մեսիջներն էլ որ հասնում է, երկու բան է, որ գալիս հասնում է մեզ։ Առաջին, որ վերևից բան կա, որ հարկերով պիտի բյուջե լցնենք, այդ թվում տուգանքներով, ինչը բացառվում է, ես Պետական եկամուտների կոմիտեի նախագահին էլ եմ այդ հարցը տվել, եւ երկրորդ, որ ստուգման արդյունքում եթե որևէ խախտում չհայտնաբերեցին, բան տեսուչին դա չի ներվելու։ Այսինքն մարդը գնաց ստուգման, ինքը պիտի պարտադիր մի հատ ինչ-որ խախտում գտնի։ Այս երկու կարծրատիպն էլ տնտեսվարողների մոտ շատ տարածված է։ Դրա համար ես կխնդրեմ այս մասերով հակիրճ ձեր պարզաբանումները տաք, հետո մենք երևի այս բյուջետային քննարկումներից հետո տիկին Վարդանի, պարոն Վարդանի հետ ձեզ կհրավիրենք մնացած հարցերը արդեն Սուքիասյանին, որ անմիջապես կապնում է փորձագետների հետ եւ տնտեսական հանձնաժողովի եւ Վարդանյան ծերունց հետ, որովհետեւ մենք այս քննարկումը ծավալենք։ Պարոն Պողոսյան, եթե պատգամավորների մեծ մասը այդ հարցադրումները տալիս են, ուրեմն այդտեղ խնդիր ունենք եւ բացարձակապես չեմ դիտարկում այս խնդիրը որպես ձեր խնդիրը, սա նախ եւ առաջ գուցե մեր խնդիրն է օրենսդրական, այս խնդիր ունենք, արագ այդ խնդիրը լուծենք։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Ես բայց արձագանք եմ, հա, պարոն Թունյանի հարցադրումներին։ Պարոն Թունյան, լրիվ կիսում եմ ձեր մտահոգությունները։ Անշուշտ ես սա ոչ թե որպես քննչական կոմիտեի նախագահ եմ ասում, այլ առաջի հերթին որպես երկրի տնտեսությամբ, զարգացմամբ շահագրգիռ սովորական քաղաքացի։ Հավաստիացնում եմ, որ օրինակ ես կարող եմ վիճակագրություն հանել, օրինակ բազմաթիվ դեպքերով, երբ որ ՊԵԿ-ը հաղորդումներ է ներկայացրել, օրինակ 10 միլիոն դրամը գերազանց, մենք վարույթներ չենք նախաձեռնել։ Օրինակ դրանց մեջ նաև մտնում են ձեր կողմից մատնանշած, օրինակ, չգիտեմ, այդ ՀԴՄ-ի հետ կապված, չգիտեմ, մենք նայում ենք, ուսումնասիրում ենք, էլի, տենց շատ-շատ դեպքեր ունենք, երբ որ ես կարող եմ վիճակագրություն տալ, թե օրինակ ինչքան վարույթներ չենք նախաձեռնել, բայց ես առաջարկում եմ, քանի որ հարցը իրականում արդի է եւ ես բազմիցս անընդհատ սենց փոփոխության եմ ենթարկել մեր համապատասխան ստորաբաժանման աշխատաոճը եւ այլն, կապված արձագանքներից եւ այլն, որպեսզի համ քրեական վարույթների բնականոն ընթացքը հնարավոր լինի ապահովել, համ այս ընթացքում տնտեսական գործունեությանը անձանց չմիջամտենք կամ չխաթարվի ընդհանրապես այդ անձանց։ Նշեմ, որ այդ վարչությունը հսկայական ծանրաբեռնվածություն ունի արդեն իսկ։ Հսկայական։ Հավաստիացնում եմ, որ կան վարույթներ, դեռևս օրինակ մեր մոտ առկա են վարույթներ, երբ որ օրինակ լսած կլեք այն դեպքեր ավտոներկրողների հետ կապված, այդ վարույթները հարյուրավոր առկախված մնում է այդ վարույթները։ Սա համակարգային լուծում պահանջող հարց է։ Ես առաջարկում եմ իրականում, առաջարկում եմ, որպեսզի, չգիտեմ, ձևաչափը դուք որոշեք, փակ կամ բաց քննարկում եւ այլն, հրավիրենք նաև տնտեսվարողներին, ովքեր որ, օրինակ, չգիտեմ, ձեր ընտրանքով, չգիտեմ, մի քանի հոգու, որ հասկանանք մի կողմից չլսվի, էլի, միայն ՊԵԿ-ը եւ քննչական մարմինը հարցը չդիտարկի, այլ նաև հրավիրենք որոշակի, մի հատ կազմակերպենք քննարկում, ու միասնական դիրքորոշում, միասնական քաղաքականություն որդեգրենք, դա կլինի օրինակ ձեր մասով օրենսդրական փոփոխությունների տեսքով, մեր մասով կլինի, չգիտեմ, որոշակի մեր աշխատանքային աշխատանքները կազմակերպելու մասով, ՊԵԿ-ի մասով էլի հսկայական գործառույթ կա, որովհետև հիմքը հենց այնտեղ վարույթի նախաձեռնման այնտեղ ա դրվում։ Դրա համար ես կուզեմ, որպեսզի մի հատ հասկանանք խնդիրները եւ փորձենք գոնե ֆիլտրենք ընդհանուր մեր համաձայնությամբ, ՊԵԿ-ի համաձայնությամբ ձեր ֆիլտրենք, թե որոնք են, որ կարող են պարունակել քրեաիրավական որոշակի, չգիտեմ, տարրեր եւ այլ եւ այլն, ոչ թե, չգիտեմ, թեկուզ կարող է հնարավոր են իրավիճակներ, որ անձը օրինակ 10 միլիոն դրամը գերազանցող թիվ լինի, բայց չարամտությունը ի սկզբանե առկա չլինի։ Եվ փորձենք սենց ընդհանուր լուծում, ես կողմ եմ եւ ես ինքս էլ եմ առաջարկում, որպեսզի ինձ հանդիպում տեղի ունենա, քննարկում տեղի ունենա, որովհետեւ այս հարցը զգայուն է եւ կարեւոր է։ Խնդրեմ, պարոն Թունյան, Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Մեծ սիրով կկազմակերպենք, ուղղակի այստեղ մի խնդիր կա, որ տնտեսվարողները իրանք չկաշկանդվեն։ Մենք հանդիպումը, որը կազմակերպել էինք ազգային ժողովում, փակ էինք արել, որպեսզի իրենք ձեր պետական եկամուտների կոմիտեի մնացածի ներկայությունից տենց չկաշկանդվեն ու խնդիրների մասին խոսել, ընդ որում այդ պարագայում անգամ ոչ բոլորն էին եկել հանդիպմանը, որովհետև ամեն դեպքում չեն ուզում ինչ որ իրենց անունը բարձրաձայնվի, բայց կտեսնենք, ով որ համաձայն կլինի, կգա։ Իսկ բանի առումով լրիվ համաձայն եմ, այդ ծանրաբեռնվածությունը կա, ամեն ինչ կա, բայց շատ դեպքեր կան, պարոն Պողոսյան, որ գիտեք ինչն է այս ամեն ինչի վատը, որ բեռը հիմնականում ու տուժող կողմը հիմնականում փոքր ու միջին բիզնեսն է։ Ես օրինակ դեպքեր գիտեմ, խոշոր բիզնեսի վրա ակտը գրվել է բազմամիլիոն, ոչ թե բազմամիլիոն, այլ տասնյակավոր, տասնյակ միլիոն դրամների կամ հարյուրավոր միլիոն դրամների, իրանք առանց վիճարկելու դա վճարել են, նոր դիմել են դատարան։ Այսինքն ասել են, փողը ուզում եք, ձեզ հիմա կտանք, որ ավելորդ բաներից խուսափենք, հետո մենք դատական կարգով կվիճարկենք։ Փոքր ու միջինը այդ հնարավորությունը չունեն ու շատ դեպքերով իրենք այդ առումով ավելի խոցելի են դառնում, մանավանդ եթե բախտները չբերեց իրանց հետ շփվող պետական պաշտոնյան կամ տեսուչը կամ չգիտեմ, որ մի քիչ էլ ասենք ոչ քաղաքակիրթ եղավ կամ մի քիչ էլ կոպիտ եղավ, այդ մարդիկ արդեն այդ կալանավորման կամ իրենց աշխատանքի խոչընդոտման վախից պատրաստ են ամեն պայմանների, մենակ թե իրենց աշխատանքային գործունեությունը չխաթարվի։ Դրա համար երևի առաջիկա 1-2 շաբաթվա ընթացքում, պարոն Պողոսյան, այդ հանդիպումը կկազմակերպենք։ Եթե ուզում եք, երկու հանդիպում կարանք անենք, մի հատ անենք մենք առանց տնտեսվարողների, մի հատ էլ տնտեսվարողներով, ոնց հարմար է, ամեն ֆորմատով է պատրաստ ենք քննարկել խնդիրները։ Շատ լավ։ Պարոն Թունյան, թույլ տվեք արձագանքեմ, մի նկատառում ասեմ, օրինակ մեր մոտ վիճակագրություն ենք վարում տնտեսվարողի ընդհանուր շրջանառության հետ կապված, վնասը վերականգնելու հետ կապված, մենք ունենք որոշակի վիճակագրություն, հավաստիացնում եմ, այդ հաջորդ հանդիպման ժամանակ ես կարող եմ էդի ներկայացնել, հիմնականում դրանց մեջ, եթե 80% նույնիսկ գերակշիռ են կազմում այն դեպքերը, երբ որ անձի տնտեսական գործունեությունը, օրինակ, չգիտեմ, ինքը խոշոր տնտեսվարող է, այսինքն ինքը խուսափել է առնվազն, օրինակ, հսկայական գործեր ունենք, որ 1 միլիարդ դրամ հարկային, 2 միլիարդ դրամ հարկային, 4 միլիարդ դրամ հարկային պարտավորություն եւ անձը բերել վերականգնել այդ գումարը։ Այսինքն այտենց փոքր եւ միջինի հետ կապված չեմ կարծում նույնիսկ կարող է նույնիսկ մի դեպք չլինի, երբ որ քննչականը այս ձևով, այս իմ ասած մատնանշված եղանակով գնա այտենց, չգիտեմ, խուզարկությունները եւ այլ եւ այլն, կարող ենք նաև այդ վիճակագրությունը ներկայացնել։ Հիմնականում մեծ տնտեսվարողներ են, իհարկե անուններ չեմ կարող տամ, բայց մեծ շրջանառություն ունեղ տնտեսվարողներ են։ Ու իմ պահանջն էլ է նաև այդ, որովհետև նշեցի, որ նախնական հաշվարկը ի վերջո այդ թիվը զգալիորեն իջնում է հետագայում ստուգման ակտով, դրա համար որպեսի չունենանք իրավիճակ, երբ որ վերջում պարզվի, որ հանցակազմ չի պարունակում, ես աշխատում եմ զերծ մնալ նաև այդ գործերից, որպեսի փոքր թվերով գնան տենց իրացումների։ Իջնում է։ Պարոն Պողոսյան, էդ էլ ա խնդիր, որ օրինակ թիվը իջնում է, դա նշանակում է ի սկզբանե ուռճացված ա եղել են տուգանքի թիվը, որը որ ներկայացվել է նախնական հաշվարկը, էլի, դա էլ ա խնդիր։ Եվ նաև երբ ասում ենք, որ վիճակագրություն ունենք, որ վճարում են, այստեղ այն գործոնը, որ օրինակ եմ ասում, ինչպես Տիկին Խամոյանը նշեց, որ օրինակ կարող է, չգիտեմ, կինն է, օրինակ տնօրենը, որը որ պատասխանատու ենթակա անձ է, պատասխանատվության եւ այլն, այս մասով էլ պետք է ուշադիր լինենք հասկանալու համար, որ արդյոք վիճակագրությունը ճիշտ բովանդակությունն է ցույց տալիս, թե չէ, եւ հետեւաբար այո, այդ քննարկումը անհրաժեշտություն է ուղղակի։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Խնդրեմ, Տիկին Գրիգորյան, պատրաստ